Այս հարցը նույնպես պատկանում է այն հարցերի շարքին, որոնց մասին պետք է անվերջ խոսել, հաշվի առնելով, որ օր-օրի էջին միանում են նոր հետևորդներ և հնարավոր է, որ ինֆորմացիան նախկին վիդեոների մեջ տեղեկացված չլինի մարդը, հետևաբար ես չեմ ձանձրանում և համբերատարությամբ պատասխանում եմ նույն հարցին մի քանի անգամ. Սեռական օրգանի փոքր չափը կարող է առաջացնել խնդիր միայն այն դեպքերում, եթե դա ուղեկցվում է օրգանիզմում այլ պատճառներով։ Բոլոր այն իրավիճակներում, երբ տղամարդու մոտ ստեղծվում է տպավորություն, որ սեռական օրգանի չափը փոքր է, և դա իր միակ գանգատն է, կրկնում եմ, միակ գանգատն է սեռական առողջության հետ, ամենայն հավանականությամբ այդ գանգատը իրական է, բայց դա չունի կոնկրետ բժշկական հիմնավորվածություն։ Պարզաբանենք ինչու։ Հոգեբանական տարատեսակ խնդիրների ժամանակ, եթե մարդը հայտնվում է փակուղու մեջ և կարծում է, որ սեռականորեն ինքը պասիվ վիճակում է գտնվում, չի կարողանում իրականացնել, այդ ստրեսային տևական գործոնների ազդեցության տակ մեր օրգանիզմում ակտիվանում են որոշ մեխանիզմներ, որոնք բերում են ստրեսի խորացման, իսկ ստրեսի խորացումը բերում է որոշակի նյութերի քանակի ավելացմանը, վատ նյութերի քանակի ավելացմանը, որոնք պատճառ են դառնում անոթային համակարգի սեղմանը։ Իսկ անոթային համակարգի սեղմումը բերում է ծայրամասային օրգանների սնուցման վատացմանը և իսկապես ստացվում է, որ սեռական օրգանի չափը փոքր է։ Մի ուրիշ իրավիճակ՝ ճարպակալում ունեցող տղամարդիկ։ Այսօր ճարպակալումը դարձել է դարի խնդիրը։ Ճարպակալում ունեցողների մոտ գրեթե բոլորի մոտ առաջանում է սեռական դիսֆունկցիա, և որովայնային տիպի ճարպակալման ժամանակ սեռական օրգանը ուղղակի ընկղմվում է ճարպի մեջ, կորցնելով իր նախկին չափը։ Իսկ ինչ վերաբերվում է սեռական օրգանը մեծացնելու տարբերակին, մենք չենք ձանձրանում և ևս մեկ անգամ վերհիշում ենք, որ համացանցում եղած տարատեսակ աղբը խաբեություն է, մարդկանց մոլորեցնելու միջոց է։ Եվ ես կարծում եմ, որ խելացի և գրագետ մարդը չպետք է խաբնվի նմանատիպ բաների և չպետք է դրա վրա անիմաստ գումար ծախսի և ժամանակ ծախսի։ Ես կարծում եմ, որ դրա փոխարեն կարելի է այցելել բժշկի մոտ, կարելի է խորհրդակցել սեքսոլոգի հետ, փորձել հասկանալ սեռական օրգանի չափի խնդրի հարցը ինչումն է կայանում և այդ հարցին տալ ադեկվատ լուծման տարբերակ։ Ես լրիվ հասկանում եմ, մարդը փորձում է հեշտ տարբերակ գտնել, ուզում եմ մի հատ կրեմ, քսի սեռական օրգանը մեծանա, դա այդպես չէ, մի խաբնվեք։